անընդհատ հազանգել ենք ճրմուղ։ Այդ 3-3-63 համար անգիր ենք արել, ամեն օր 7:30-ից սկսել ենք զանգարել, ջրի փոփոխություն չի եղել։ Մեզ ասել են, որ օգտագործեք լվացքի ամանի, բայց ճաշի և խմելու մի օգտագործեք։ Այդ ամաններն էլ որով վերցնենք, չի դեմ ինչերով կլվանանք, էլի հոդը չի անցնի, արևին կտնենք, որ արևը հոդը մաքրե, պատկան լվալուց հետո, ահավոր բան է, տուն հնարավոր չէ մտնելը, եթե ջուրը կուկա տան միջից։ Կես ժամվա ընթացքում մենք հավաքում ենք ընդամենը 20-30 լիտր ջուր, շատ կատիլներով կարելի ասել, այդ էլ օգտագործելու չէ։ Մինչև առուն ջուր կա, կորդի աչքերը դուրս կուկա, այ այդ պատմությունը կա, ես չի դեմ, երբ պդի տան, ինձ ձևով պդի տան։ Ջրամատակարումը իրականացվում է Վազգեն Սարգսյան փողոցից, որտեղից անցնում է քաղաքը սնուցող Մարուղի ջրատարը 400 մմ-անոց, իսկ ամբողջ փողոցը և քաղաքը հնարավոր չէ ջրազրկել։ Այսինքն մենք ունենք միշտ ջուր, բայց քաղաքավարության այդ խողովակների կտրվածքները նեղացված է, որտեղ ամբողջությամբ լցված է ժանգով, ջրային ջրաբերուկներով և ամբողջ այդ կտրվածքը փակված է։ Եվ երբ վտարներ մենք ճնշումը բարձրացնում ենք, առաջանում են վտարներ, բայց ես հույսով եմ, որ մենք կաշխատենք, որ հնարավորին չափ այդ թաղամասը շինարարների ուղենք այդ թաղամասում, որպեսզի կարողանանք հիմնականում նոր ճրագծերով ճրամատակարում ապահովել։